Բանասները տրամադրվում, շենքեր են վերխոյանում 50 հարկանի կամ ավելի պակաս։ Վերջապես դուք համագործակցության եզրեր ունեք, փորձում եք աշխատել, թե ոչ։ Եթե մեզ դիմեն, մենք կարող ենք տալ եզրակացություն։ Ոչ, մենք իրենք, դա իրենց պուակի խնդիրներն է, իրենց առջև է դրված եղել այդ խնդիրները, մենք կարող ենք միայն ասել տվյալ տարածքը սեսմիկ ակտիվ գոտի է, այսինքն խզվածքը մյուսը, այո, այո, եթե մեզ ասում են, եթե առաջարկում են, մենք դրա, այո։ Որպես կանոն վերջին շրջան, քանի անգամ է ստուգվել, քանի անգամ է առաջարկվել։ Ես ճիշտ ասած չեմ հիշում, դա զուտմած նեղ մասնագիտական խնդիր է, մենք կարող ենք իմանալ, դեզ ասել։ Դիտակ, մի րոպե, ես բացատրեմ, ես դա այլ ոչ թե ասում եմ, որ անցնեմ, ես ասում եմ, ինչ որ մտածում եմ, ես իրանց հետ չեմ համագործում, ես չեմ տեսել։ Հնարավոր է, որ ձեր կողմից կառավարության առաջարկ արվի, կամ գուցե ազգային ժողովի նախագծի տեսքով, որպեսզի ձեր գործառույթները, ձեր լծակները էլ ավելի մեծանան, մասնակցություն ունենալու նոր նախագծվող շենքերի որոշման համար։ Տվյալ հանձնարարությունը իմ կողմից տրվել է արդեն սեսմիկ ծառայությանը, որ ներկայացնեն առաջարկ այս ուղղությամբ, որ մենք կառավարությանը դիմենք, որ մեզ էլ ընդգրկեն այդ խնդիրը, որ մենք միասին լուծենք։ Դա այնպես չի, որ մենք կյանքի նպատակ ունենք, որ մարդկանց ավելի տանջենք, այսինքն գործարարը, որ շենք է կառուցում, մի հոգի էլ չավելանա իր ուսերին նստի, որ միտեղից էլ թույլտվություն լինի, այլ մենք կարողանանք ինչ որ հանձնաժողով ունենալ, մենք քաղաքաշինության նախարարությունը միասին մի փաստաթուղթ տան։ Հայաստան մարզադաշտի հետ կապված, ինքներդ լավ գիտեք, որ երկու այսպես ասած օլիգարխներ մի կտոր հողի համար կռիվ են տալիս, բայց ըստ էության ոչ թե այստեղ օլիգարխների խնդիրը, ավելի շատ ազգային խնդիր է։ Մեզ դիմել են գրավոր, մեզ մոտ քննարկել են, այսինքն դիմել են, որ այնտեղ պետք է ինչ-որ կառուցեն շենք, համալի, առևտրի կենտրոն, որ կազմակերպությունն է դիմել, այսօր անվանումը չեմ հիշում, բայց գիտեմ, որ դիմել այդ ստադիոնը, այսօրվա սեփականատերը չէ, կարելի ասել են, ժամանակավոր սեփականատեր, 99 տարով, այո, թե ինչ է, ես չգիտեմ, այստեղ քննարկվել են, մասնագետները ինձ զեկուցել են, այնտեղ խնդիրը հետևյալն է, մեծ խաղերի ժամանակ մոտավորապես 70-ից ավել 1000 մարդ են ենտեղ լինում, եթե մի աղետ տեղի ունեցավ կամ մի հրդե տեղի ունեցավ, մենք պետք է ունենանք տարած, որ ենտեղից մարդկանց կարողանանք հանել։ Այդ խնդիրը մենք ունենք և քաղ պաշպանության հարցերի հիմքը մենք վերցրեցինք և մենք նշել ենք, որ դա անթույլատրելի է, կապ չունի օլիգարխներից ով Պողոսնա, թե Պետրոսնա, ինձ համար մեկ են, թե հակառակը լիներ այսօր մյուսը լիներ ենտեղ մյուսը, ինձ համար դա երկրորդական։ Դուք ձեր եզրակացություն, նախարարության եզրակացությունը ուղարկել եք միայն ձեզնից եզրակացություն սպասողին, թե նաև քաղաքապետարան։ Մեզանից ովքեր պահանջել են, ընդ էլ ուղարկել ենք։ Եթե ես սուտ կլինի, որ ասեմ, դա կարող ենք նայել եւ ձեզ ասել, բայց որտեղից մեզ պահանջել են, մենք այդ էլ ուղարկել ենք ավելով։ Շինարարությունը այնուամենայնիվ ընդեղ սկսեց ավարտվել եւ այլն եւ այլն։ Այդ դեպքում ինչ խնդրի առաջ ենք մենք կանգնելու եւ ինչ որն է լինելու ձեր նախարարության հաջորդ քայլը։ Մենք պետք է դիմենք քաղաքապետարան, գրավոր կդիմենք, որ այդպիսի կառույց է կատարվում և մենք դեմ ենք և մեր եզրակացության մի օրինակն էլ կուղարկենք իրեն։ Եթե իրենք տեսնեն, որ իրենց էլ չեն ենթարկվում տվյալ անձին, պետք է իրենք էլ դիմեն արդեն իրավապահ մարմիններին, որովհետև դա իրավապահ մարմինների խնդիրն է, ես այդ լծակները այսօր չունեմ, բայց կարծում եմ, որ այնտեղ երևի կվերանայեն և թույլ չեն տա, որ այդպեսի շենք կառուցի։ Այն օղակները, որ այսօր կան, գործում են, ես վստահում եմ և ոստիկանություն, դատախազություն, մենք կդիմենք, եթե պետք եղավ իրանք, թող իրանք իրանց գործառույթները կատարեն, այնտեղ քիթներս մտցնենք, մի քիչ սխալ կլինի։ Ձեզ համար որպես նախարար դժվար չի գործ ունենալ այս ոլորտում մարդկանց հետ, որոնք կարևոր չի ասեմ, նա անհատականություններ են, որ մի ոլորտում եք, որ ուզեք թե չուզեք, ամենուր ստիպված է ձեր անհամաձայնություն դրսևորել այս կամ այն չինովնիկի կամ օլիգարխի քմահաճույքների վերաբերյալ, դժվարություններ չեք տեսնում ձեր աշխատանքում։ Բացարձակապես ես ոչ մի դժվարություն կամ ձեզ ասացի, որ օլիգարխը ուզում ալինի, ինձ համար մեկ է, ես իմ առջև դրված խնդիրները կատարելու եմ և բոլոր օլիգարխներն էլ գիտեն, որ ես երիցյան արմեն եղել եմ և այդպիսին էլ մնալու եմ։ Գուցե այն բացառիկներ կամ այն հասարակից նախարարներ, որ նշանակումից հետո
ոչ կադրային ջան սկսեց ոչել առանձնապես վախենալով մտավ նախարարություն։ Դա խոսում է ձեր պրոֆեսիոնալիզմի մասին, ձեր անհատականության մասին, թե ձեր զգուշավորության մասին։ Ես ընդհանրապես զգուշավոր երբևիցե չեմ եղել։ Ես խորհրդակցությունների ժամանակ բոլորին բացատրել եմ, որ սա է թիմը պետք է ձևավորես տեղում, տեղում լիքը կան լավերը։ Նոր որ եկել եմ, տեսչությունում կային դրամաշորտության դեպքեր, հաշեշ տեսչությունում, ես այնտեղ իրենց բացատրեցի մի քանի անգամ շատ խիստ, ովքեր ինֆորմացիան ստացա, մի անգամից գնալու են և դատվեն, դրամաշորտությանը վերջ տվեք։ Շատերը իրենք գրեցին, դուրս եկան, որովհետև տեսան, որ իրոք դա այդպես էլ, այն մարդիկ, որ մեղմասած խասյաթը, իրենք գնացին։ Վախկոտություն եք համարում այն, որ նախարարը կամ ղեկավարը նշանակում է և սկսում է առաջին հերթին իր թիմը տերել։ Դուք թիմ չունեիք իրականում, թե ոլորտն էր սպեցիֆիկ։ Հիմա այստեղից հիմա տեսեք, այստեղ ես արդեն ունեմ թիմ, չէ՞, ձևավորված թիմ, բայց եթե ես այստեղից տեղափոխվեմ, ոչ մեկի չեմ տանի, որովհետև թիմը պետք է տեղում մտածի, դա իմ մտածելու ձևն է, մի ուրիշ նախարար կարող է ուրիշ ձևը մտածում, բայց ես մտածում եմ հետևյալը, եթե թիմը կա ձևավորված, թող աշխատեն, ով գալիս այս մարդկանց հետ թող աշխատի։ Ձեր նախկին համակարգում այսօր ղեկավարը նշանակվելով հետարքի փոփոխություններ է անում, դա ձեր կարծիքով ավելի ճիշտ է։ Ես ձեր հարցից զգացի, որ դուք ուր եք տանում, ես էլ հին ոստիկան եմ, այնպես չի, որ շատ միամիտ եմ, ասեմ դա ոչ է, աշխատանքի ոչ է։ Վլադիմիր Գասպարյանին ես ճանաչում եմ, բազմիցս ասել եմ այն մասին, որ ինքը իմ ընկերն է և իմ գնահատականը կլինի սուբյեկտիվ, բայց աշխատանքը պետք է ցույց տա, դա ոչ է, դա Վլադիմիր Գասպարյանի ոչն է, Ալիք Սարգսյանը ոչ է, մի այլ է, մենք ինքամ հարուստ երկիր չենք, որ կարողանանք մասնագետին միանգամից չարթենք գցենք դուրս։ Հիմա տեսեք, այստեղ կան մասնագետներ, որոնք երկար տարիներ աշխատել են, պետությունը փող ա ծախսել, այդ գումարը հիմա ոնց որ մենք վերցնենք ու շպրտենք։ Պարոն նախարար, Վլադիմիր Գասպարյանը մետարքել արտահայտություններ էր թույլ տվել իրեն, տեսակադրային ճարչի, իրականում ես զբոսաշրջիկներին եմ հեռացնում և անշարժ գույքերին։ Դուք համակարգից ընդամենը երկու տարի էիք դուրս եք եկել, ձեզ որպես ոլորտի հին մարդ, չի վիրավորում տարում ոստիկանապետի արտահայտությունները։ Չէ, դա կարող է մասնակի ինչ-որ հայտարություն է եղել մասնակի անձանց հետ կապված, շատանք։ Դուք տեսում եք ձեր օրոք անշարժ գույքերի և զբոսաշրջիկների, ձեր ժամանակը։ Ես այնտեղ ընդհանուր առմամբ ես աճել եմ շարքային միլիցիոներից մինչև գեներալ, թե այնտեղ կան որոշակի ծառայություններում այդպես տարբեր, ինչպես Վովանը ասում, տարբեր այսպես մարդիկ կատեգորիայի, դա արդեն ես չեմ կարող ասել, երբ ես նշանակվեցի, կային, իհարկե կային։ Վերջին շրջանում այն բոլոր նախարարների, ղեկավարականների, հետարքի ապահով պատմությունների ժամանակ նաև ձերան էր ինտենսիվ շրջանակում, կամ գուցե դրանից ավելի վաղ։ Ձեզ ըստ ուրերի մեկ նշանակում են Հանրապետության ոստիկանապետ, մեկ էլ նշանակում էին Հանրապետության գլխավոր դատախազ, վերջապես այս խոսակցությունների մեջ իրական հիմքեր կային, թե ոչ։ Ես կարծում եմ, ոչ, առաջարկներ չեն եղել, ես դեռ անելիքներ շատ-շատ ունեմ այստեղ, կարծում եմ ես, որ… Վլադիմիր Գասպարյանը պաշտպանության նախարարության անելիքներ ուներ։ Դու ինքդ այնտեղ տեղակալ ես, իրան առաջ են քաշել։ Ես այստեղ նախարար եմ և կարծում եմ, որ իմ անձնակազմը այսօր ինձ հետ հույսեր կապում է քիչ շատից և ես իմ կողմից դավաճանություն կհամարեմ, եթե նախարարությունը այստեղ թողում եմ և գնում եմ մի այլ տեղ, բայց վերջի ի վերջո ամեն ինչը որոշում է Հայաստանի Հանրապետության նախագահը։ Այսինքն եթե որոշի դուք պաստորեն կարող է հրաժարվել, որովհետև այստեղ 7200 մարդ ձեզ հավատում և հստակում։ Իմ նախագահի որոշումը ինձ համար դա որպես հանձնարարական է։